Ցանկացած լրատվության միջոցների հարգելի ներկայացուցիչներ, ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ նաև եթերում մեզ հետևողներին։ Սույն թվականի փետրվարի 24-ին կառավարությունն ընդունեց և ազգային ժողով ուղարկեց Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ծրագրի կատարման ընթացքի և արդյունքների մասին 2023 թվականի զեկույցը։ Ինչպես նախորդ տարի, այս անգամ էլ խորհրդարանական քննարկումներից առաջ հրավիրել եմ այս ասուլիսը նաև կառավարությունում հավատարմագրված լրագրողների հետ հարցուպատասխանի միջոցով զեկույցը քննարկելու համար։ Մինչ հարցուպատասխանին անցնելը ընդգծեմ, որ 2023 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է 8.7% տնտեսական աճ։ Այստեղ ճշգրիտ լինելու համար ասեմ, որ ֆինանսների նախարարության և վիճակագրության կոմիտեի մեջ որոշակի քննարկում կա աճի ճշգրիտ թվի հետ կապված, բայց վստահենք, որ տնտեսական աճը 8%-ից ավել է, ընդհանրապես երևի կճշգրտվի կամ կմնա նույնը։ 2021 թվականի արտահերթ խորհրդանական ընտրությունների արդյունքներով ձևավորված կառավարությունը 2021-2026 թվականներին տարեկան միջինում 7% տնտեսական աճի ապահովումը սահմանեց որպես առանցքային թիրախ։ 2022 թվականին Հայաստանում արձանագրվել է 12.6% տնտեսական աճ, 2021 թվականին 5.8% տնտեսական աճ։ Ըստ այդմ, ընտրություններին հաջորդած 3 տարվա արդյունքներով տնտեսական աճի թիրախն ապահովված է։ Բազմից եմ նշել, որ Հայաստանի պետական շահը տնտեսական զարգացումն է, որից պետք է բխեն կառավարության քաղաքականություններն ու որոշումները։ Տնտեսական զարգացումն է, որ Հայաստանի Հանրապետությանը հնարավորություն կտա սպասարկել պետական օրակարգը իր ամբողջությամբ մեջ։ Այս առումով ուզում եմ շնորհակալություն հայտնել աշխատող, արդյունք ստեղծող և օրենքով նախատեսված հարկերը վճարող մեր բոլոր քաղաքացիներին և Հայաստանի Հանրապետությունում տնտեսական գործունեություն ծավալող և հարկեր վճարող բոլոր անձանց, ովքեր 2023 թվականի պետական բյուջեի համար ռեկորդային 2.222 միլիարդ դրամ հարկային եկամուտներ են ապահովել։ Այս ցուցանիշը 2017 թվականի պետական բյուջեի եկամուտների համեմատ ավել է շուրջ 92% կամ 1.64 միլիարդ դրամով։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, 2023 թվականի մեծագույն մարտահրավերը Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանումն էր։ Կառավարությունն ու Հայաստանի ժողովուրդը ի վիճակի եղան մեկ շաբաթում ավելի քան 100,000 մարդ ընդունել և հասցեագրել նրանց կարճաժամկետ կարիքները։ Առջևում բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների երկարաժամկետ կարիքների հասցեագրումն է և առաջկայում ավարտին կհասցնենք նրանց բնակարանային կարիքների հասցեագրման ծրագիրը։ Ինչպես ասել եմ, եթե բռնի տեղահանված մեր քույրերն ու եղբայրները Լեռնային Ղարաբաղ վերադառնալու օբյեկտիվ հնարավորություն կամ ցանկություն չունենան, կառավարության քաղաքականությունն ուղված կլինի նրանց Հայաստանի Հանրապետությունում մնալու համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելուն։ Հարգելի լրագրողներ, սիրելի ժողովուրդ, վերջին տարիների իրադարձությունների խորը և համապարփակ վերլուծության արդյունքներով կառավարությունը շարունակում է արտաքին և անվտանգային հարաբերությունների դիվերսիֆիկացման քաղաքականությունը։ Այս համատեքստում մեզ համար շարունակում է առաջնային մնալ խաղաղության օրակարգը և կառավարությունը շարունակում է 3 սկզբունքների հիման վրա Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելու և սահմանների սահմանազատում և սահմանագծում իրականացնելու քաղաքականությունը։ Սահմանը, որ Ալմաթայի հռչակագրով դարձել է պետական սահման։ Երրորդ,
Տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է բացվեն դրանց անցման երկրների ինքնիշխանության և իրավազորության հարգմամբ, հավասարության և փոխադարձության սկզբունքի իման վրա։ Այս թեմայի վերաբերյալ մեր պատկերացումներն ամբողջացրել ենք Խաղաղության խաչմերուկ նախագծում։ Հարգելի լրագրողներ, այժմ պատրաստ